Sevgili Ավագան ու անդամներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Երևան քաղաքի ավագանու դեկտեմբերի 25-ի N47 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին Երևան քաղաքի ավագանու որոշման նախագիծը, որով նախատեսվում է Երևան քաղաքի 2019 թվականի բյուջեում իրականացնել հետևյալ փոփոխությունները. Երևան քաղաքի ավագանու 2019 թվականի ապրիլի 23-ի թիվ 90-ա որոշմամբ ստեղծված Երևանի աղբանություն և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկի գործունեության հիմնական նպատակը Երևանի վարչական տարածքի աղբանության և սանիտարական մաքրման աշխատանքների իրականացումն է, պատշաճ մակարդակով, որն ապահովելու նպատակով նախագծով առաջարկվում է նախատեսված աղբանություն և մաքրում ծրագրով գումարներն ավելացնել 1,726,000,000 դրամով, որից տրանսպորտային սարքավորումներ հոդվածով 1,571,000,000, միայն մեքենաներ և սարքավորումներ հոդվածով 155,000,000, նախագծով առաջարկվում է նաև 91,000,000 հոդվածատեղափոխություն կատարել նախադպրոցական հաստատությունների վերանորոգում հոդվածից, որպեսզի ամբողջանա մեզ համար անհրաժեշտ 1,735,000,000 դրամը։ Ելնելով վերագրյալից, ներողություն, առաջարկվում է Երևան քաղաքի ավականու 2018 թվականի դեկտեմբերի 25-ի 47N որոշման մեջ կատարել համապատասխան փոփոխությունները։ Փոփոխությունները այլ իրավական ակտերում փոփոխությունների անհրաժեշտություն չեն առաջացնում։ Շնորհակալություն։ Ունենք պարոն Սարգսյան, ունենք հարցեր և հարցերից սկսենք, Մանրիկյան Միքայել։ Շնորհակալություն, պարոն Հայկ Սարգսյան, խնդրում եմ ինձ բացատրեք, թե ինչու է կրճատվում մանկապարտեզ դիրին, հատկացով այդ 91,000,000 դրամը, արդյոք մենք ուրիշ տեղից չենք այուն կրճատումներ անել, մասնավորապես, պարգևավճարներից, գործուղումներից և լիքը այլ տեղերից, ինչի մենք պետք ենց կրճատում անենք մեր երեխաների հաշվին։ Պարոն Սարգսյան, եթե ես պատասխանեմ այդ հարցին, ուրեմն մենք բյուջեի վերաբերյալ հաստատեցինք 1,400,000,000 չափով մանկապարտեզների վերանորոգման համար, իսկ գիտեք ցանկացած շինարարական աշխատանք ենթադրում է նախագծանախահաշվային փաստաթղթեր։ 2018 թվականի նոյեմբերին փոփոխություն էր տեղ ունեցել ճարտարապետների նախագծողների լիցենզավորման կարգում և մենք նոյեմբեր ամսվանից սկսած չկարողացանք նախագծման մրցույթներ հայտարել։ Այդ հարցը, եթե չեմ սխալվում, արդեն լուծվեց փետրվար մարտ ամիսներին, որից հետո մենք ձեռնամուխ եղանք, որպեսզի նախագծանախահաշվային փաստաթղթերի մրցույթ հրավիրենք։ Այս պայդրությամբ 21 մանկապարտեզների նախագծանախահաշվային փաստաթղթերը արդեն պատրաստ են համարը և ամեն օր ներկայացնում են քաղաքապետարան, որից հետո պետք է մրցույթ դնենք արդեն շինարարին գտնելու համար մասնակիցներին, թե որ շինարական կազմակերպությունն է մանկապարտեզը վերանորոգում իրականացնելու համար։ Այդ ժամանակային լագի պատճառով հիմա արդեն օգոստոս ամիսն է մեր մոտ և կանխատեսում ենք, որ մինչև դեկտեմբեր ամսվա ընթացքում մենք հնարավորություն չենք ունենա այդ ամբողջ մանկապարտեզների վերանորոգումը ամբողջությամբ իրականացնել։ Այս պայդրությամբ կարծում եմ, որ մենք կարողանանք այդ գումարների շրջանակներում և այդ ներկայացված նախագծերի շրջանակներում վերանորոգում սկսել 6 մանկապարտեզներում։ Հաջորդ տարի, արդեն այս տարի ունենալով նախագծանախահաշվային փաստաթղթերը, մենք հնարավորություն կունենանք արդեն գարնանը, արդեն սկսել շինարարական աշխատանքները։
Բացի դրանից տեխնիկական խնդիր միևնույն ժամանակ 21 մանկապարտեզը այդ նախատեսված գումարով հնարավոր չէր լինի այդ 21 մանկապարտեզները ամբողջությամբ վերանորոգում անել, քանի որ այդ նախատեսված գումարը բավականին քիչ է։ Դա է պատճառը եղել, որ այդտեղից այդ գումարի չափով հատկացրել ենք, որպեսի ձեռք բերենք աղբանության տեխնիկա, քանի որ կանխատեսել ենք, որ այս տարվա ընթացքում այդ գումարի չափով մենք ծախսումներ չենք ունենա։ Շնորհակալություն։ Այո, այդ գումարով բավական չէ, հա, նշեցի 21 մանկապարտեզների վերանորոգման կամ հիմնանորոգման համար, սակայն ես ձեզ ասեմ, որ կա մոտ 170 միլիոն դրամի կատարված աշխատանք, որը չգիտես թե ինչու քաղաքային իշխանությունները չեն պահանջում առողջապահության նախարարությունից, մասնավորապես խոսքը գնում է նոր առաջ բժշկական կենտրոնի մասին, որտեղ կատարվել է 170 միլիոն դրամի պետպատվերի սպասարկում և մինչ այսօր ինտերեկություններով այդ գումարը չի նստել մեր բալանսի վրա, այսինքն նախարարությունը չի փոխանցել այդ գումարը։ Ես խորհրդորում եմ և պահանջում եմ, որպես Երևանի քաղաքի ավականու անդամ, որպես երևանցի, յետամուտ լինեք, որպեսզի այդ գումարները մոտակա 2-3 ամսվա ընթացքում լինեն մեր բյուջեում։ Շնորհակալություն։ Ովքեր են կողմ։ Ովքեր են դեմ։ Ձեր են պա։ Հարցը ընդունվեց միաձայն։